Ամս 17-ի համար ենք սահմանել ներկայացնելու, որքան անհրաժեշտ է ներկայացնելու, մեր ձեռագիրը չի փոխվելու, բնականաբար, այն ինչ անհրաժեշտ է ներկայացնելու, կներկայացվի, և ինչ կերպով, և ինչ ձևով, ինչ ծրագրով ենք մենք առաջ շարժվելու։ Մեկ բան հստակ է, որ ինչպես անընդհատ ասել եմ, հիմա էլ կկրկնեմ, հունիսի 12-ից այն հստակ ջրբաժան մեզ համար վերջնական արտահայտված, որ մեր երկրում քաղաքացիները պաշտպանված չեն որևէ կերպով, գոյություն ունի մի իշխանություն, որը ուղղակիորեն ամբողջ իր ուժով պատրաստ է ամեն քայլի ու գնի, միայն թե իր աթոռը և երևի թե իր աշխարհակահաղական ծրագրերին ստրուկ լինելուց չհրաժարվի։ Եվ մեր երկիրը աղետի մեջ է գտնվում, էլ ավելի խորացող աղետի մեջ է գտնվելու, և մեր պայքարի բուն իմաստով շարժման, այսպես ասած վերջնահանգրվանը լինելու իրենց հեռացնելը։ Հիմա հունիսի 12-ը նորից եմ կրկնում, այդ կարևոր ջրբաժանը, որ մեզ խորը տարբեր վերլուծությունների առիթ է տվել, թե ինչ բովանդակությամբ և ինչ կերպով, ինչ մեթոդաբանությամբ, ինչ մարտավարությամբ շարունակել մեր պայքարը։ Ուղղակի ուրախացողների համար էլ ասեմ, որ թող ինքնախաբեության մեջ չընկնեն, նրանք, հատկապես նրանք են ուրախացողն, ովքեր որևէ կերպով այս շարժման հետ կապ և մասնակցություն չեն ունեցել, բացի իրենց հայացքների ներքո փորձելով քննել խորքով, թե մակերեսի վրա ինչը տեղի ունենում։ Ուզում եմ հստակ գնահատականը տալ, այսօրվա իշխանությունները պատրաստ են ամեն ինչի, էլ չեմ ասում չերևացող են բոլոր հալածանքների ու ռեպրեսիաների, որոնք կիրառվում են մարդկանց նկատմամբ։ Ոստիկանական ուժերը դարձել են ամենաբիրտ գործիքը, մարդկանց ոչ միայն ծեծելով, ջարդելով, խոշտանգելով, այլև պատիվն ու արժանապատվությունը նվաստացնելով, ուղղակիորեն ամենավերջի հայհոյանքներից սկսած մինչև նվաստացման ամենավերջին դեպքերը։ Այսօրվա մեր պատկերն է, և մենք ուղղակիորեն, ինչպես ասացի, այս իրականության մեջ գործենք այլ մարտավարությամբ, որպեսզի հասնենք մեր նպատակակետին։ Դա էլ է անցագործություն, օրենքի խախտում, հակասահմանադրական, այսինքն քմաճուկի վրա է ամեն ինչ, ուզում ենք անում ենք, չենք ուզում, չենք անում, բացարձակ որևէ ձևով օրենքի տիրույթում այս մարդիկ չեն գործել և չեն գործում, և հետևաբար դա ևս մեկ անգամ խոսում այն մասին, որ ինձ երբեմն որ հարցում են, հնարավոր է, հնարավոր չէ, հեռացնեմ, ես ասում եմ հնարավորն ու հնարավորը չի խնդիրը, անհրաժեշտ է թե անհրաժեշտ չէ, թող մարդիկ դրա շուրջ մտածեն։ Այո, ևս մեկ անգամ իրենց հակաօրինական սահմանադրությունից, օրենքներից վեր լինելու մասին դարձյալ վկայում են։ Պարոն Ղազարյան, Էդգարը շատ հետաքրքիր մի շարք ունի հոդվածների ընդհանրապես, քանի տասնյակ հոդվածներով են իրենք գտնվում այդ հանցագործության մեջ։ Մեր շարժումը եղել է հաշտության մասին, վերականգնումի, ապաքինման, ճշմարտության մասին, բայց հակազդեցությունը ցույց է տալիս, որ այս մարդկանց բուն նպատակը հենց դա չէ, այլ բաների մասին է։ Հետևաբար առաջիկայում կտեսնենք։ Երբ ասում եք վերաձևակերպումները լինելուն, ինչ վերադասավ, ինչ նկատի ունեք, այսինքն նոր քաղաքական դեմքեր կարող են նաև իհայտ կալ շարժման մեջ։ Փողոցի մարտավարությունը այլ կերպ կլինի, գործողությունները, գործունեությունը այլ կերպ կլինի, այն ավանդական կամ սովորական ընդունված պատկերացրած ճանապարհներից փորձել այլ ձևով տեսնել մոտեցումները, մարդկանց ներգրավվածությունը, նոր դեմքերի առկայությունը, այն բոլոր խորհուրդները, որ մեզ կամ առաջարկները, որ մեզ տվել են, դրանց վերատեսությունը, քննությունը, այնպես ու եթե հրապարակային հանդիպում լինի, կիմանաք էլ։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յանալիքին։